Ես եւ իմ սիրելի բարեկամ նախարարը անդրադարձանք մեծ հաշվով այդ հարցին, բայց ես կարծում եմ, որ դեռ իսկապես երկար ճանապարհ կա անցնելու Հայաստան-Եվրոպական միություն հարաբերությունների խորացման գործընթացում, բայց ուզում եմ վստահեցնել, որ հիմա քննարկման սեղանին են մի շարք կոնկրետ գործողություններ եւ կոնկրետ ծրագրեր, որոնց մի մասը բխում են օրինակ մեր Հայաստանի եւ Եվրոպական միության միջև ունեցած գործող ՍԵՊԱ պայմանագրից եւ ծրագրեր, որոնք այդ պայմանագրից իհարկե դուրս են, անդինեն, մենք այդ հնարավորությունը ունեցանք քննարկելու այդ հարցերը եւ Եվրոպական միության ուղարկած գնահատման առաքելության այսի շրջանակներում եւ նրանց հետ հանդիպումների ընթացքում մեկ ամիս առաջ եւ իմ այսի ընթացքում Բրյուսել, որտեղ ես պատիվ ունեցա մասնակցել Եվրոպական միության արտաքին հարաբերությունների խորհրդի ոչ պաշտոնական հանդիպմանը, շփվել իմ գործընկերների հետ, այդվում նաեւ Հունաստանի ջանքերով եւ նախաձեռնությամբ, եւ այս խոսակցությունը շարունակական է, եւ մենք քիչ առաջ լսեցինք նախարարի հավաստիացում այն մասին, որ Հունաստանը շարունակելու է ջանքերը եւ աջակցությունը, համոզվելու, որ այս գործընթացը կանգ չի առնում եւ առարկայական ինտենսիվ կերպով է շարունակում, մենք իհարկե հույս դնելու ենք այդ հավաստիացման եւ այդ աջակցության վրա։ Մեր կողմից մենք պատրաստ ենք, Հայաստանը շարունակում է եւ ինտենսիվ կերպով եւ չնայած բոլոր մարտահրավերներին շարունակում է ժողովրդավարական բարեփոխումները, շարունակում է տարբեր ոլորտներում այդ բարեփոխումների գործընթացը, եւ մենք համոզմունք ունենք, որ այդ բարեփոխումները եւս իրենց հերթին Հայաստանը ավելի են մոտեցնում Եվրոպական միությանը։ Ես ուզում եմ նաև ընդգծել, որ այժմ Հայաստանի համար հատկապես անվտանգային հարթության վրա կենսական չափազանց կարևոր նշանակություն ունի Եվրոպական միության քաղաքացիական դիտորդական առաքելությունը, սա եւս մի գործոն է, որը կարևորագույն գործոն է, որը անվտանգություն եւ խաղաղություն է ապահովում Հայաստանի եւ Ադրբեջանի միջև սահմանին, սահմանի գոտում, եւ սա եւս մի ոլորտ է եւ մի թեմա է, որը ենթակա է շարունակական զարգացման։ Բոլորովին վերջերս Եվրոպական միությունն այն որոշում ընդունեց ավելացնել, մեծացնել եւ երկարաձգել այս քաղաքացիական առաքելության մանդատը, ինչը մեծապես ողջունվեց Հայաստանի կողմից։ Ամփոփելով ուզում եմ ասել, սա ճանապարհ է, որը դեռ պետք է անցնենք ավելի մեծ քայլերով, ավելի ինտենսիվ քայլերով եւ իհարկե Հունաստանի աջակցությամբ։